Մեծարգո նախագահ, հարգելի փոխխոսնակներ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Քննարկում ենք ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածության հարցը, թեկնածուի հարցը, որտեղ Ուժեղ Հայաստան խմբակցությունը առաջադրել է Հայկ Ֆարմանյանի թեկնածությունը։ Պարոն Ֆարմանյան, երեկ ձեր կենսագրությունը ներկայացնելիս նշվեց, որ դուք երկար տարիներ, այն է 2006-ից 2019 գրեթե թվականները զբաղեցրել եք պետական պաշտոններ և մասնավորապես ՊԵԿ-ում եք աշխատել։ Եվ նաև կենսագրությունից պարզ դարձավ, որ 18 տարին բոլորելուն պես բացվել է մի կազմակերպություն Արջին Բրոք անվան, որը որ տնօրինել եք դուք և որը, այսպես ասած, շատ հետաքրքիր պատահականությամբ սկսել է զբաղվել մաքսային ծառայությունների մատուցմամբ հենց այն ժամանակ, երբ դուք աշխատել եք մաքսային ծառայությունում։ Ընդհանուր առմամբ, ըստ մաքսային իրավական ակտերի, դուք իրավունք չունեիք զբաղվել ձեռնարկատիրությամբ։ Եվ ինչպես պարոն Հարությունյանը նշեց, և եթե հիմա, օրինակ եմ ասում, իրավապահները պարզեն, որ այդտեղ խախտում կա, մենք կունենանք հերթական քաղբանտարկյալը, հարգելի քաղաքացիներ։ Եվ ես երեկ ձեզ նույնիսկ իրավական մասով հարցը չէի տալի։ Ես ասում էի, որպես հանձնաժողովի, այսինքն նախագահի թեկնածու, այդ շրջանակում, լավ, դուք բարեվարքության դրա շրջանակում, դուք շահերի բախում չեք տեսել այդտեղ։ Ավելին, դուք պնդում եք, որ 2024 թվականից այլևս ընդհանրապես կապ չունեք այդ կազմակերպության հետ։ Եվ ինչպես նշվեց, այդ կազմակերպությունը ձեզ նախորդ տարի 40 միլիոն դրամի փոխառություն է տվել։ Եվ դա էլ մի կողմ, 2025 թվականի նոյեմբերին այդ կազմակերպությունը մասնակցել է գնումների, որտեղ որպես կոնտակտ նշված է Ֆարմանյան 80 mail.ru։ Ձեզ հարցնում են փոխառության մասին, դուք ասում եք առևտրային գաղտնիք է, պարոն Ֆարմանյան, մի ընդհատեք։ Հարգելի գործընկեր, դուք այլևս ազգային ժողովի պատգամավոր եք, որը չի կարող գաղտնիքներին հղում անել։ Չնայած ձեր խմբակցությունը այստեղ գաղտնի պլանի արդյունքում է, չէ՞, ինչ որ գաղտնի պլանով եք հայտնվել։ Ես մի անգամ ասել էի, որ այս ամբիոնը կախարդական ուժ ունի բոլոր ճշմարտությունները բացահայտելու։ Ձեզ հարց են տալիս, ասում են, դուք նկատել եք համակարգային կոռուպցիա, ասում եք, շենքը կար, բայց ես շինարարներին չեմ տեսել, չգիտեմ։ Այնինչ դուք աշխատել եք հարկային մարմինների համալիր ստուգումների բաժնի պետ, չնայած ձեր երիտասարդ տարիքին, որը ձեր ուղիղ պարտականությունն էր հայտնաբերել այդ կոռուպցիան որտեղ է, դուք ասում եք, ես չգիտեմ։ Այս իրավիճակը, հարգելի գործընկերներ, ինձ վստահություն չի ներշնչում։ Պարոն Կարապետյան, ձեր առաջադրած թեկնածուն ինքնիշխանության, Հայաստանի ինքնիշխանության մասին հեգնանքով է արտահայտվում և այս ամբիոնից, և իր գրառումներում չակերտների մեջ վերցնելով ամեն անգամ ինքնիշխանության հարցը։ Դուք չեք ընդունում այս քարտեզը, որովհետև իրական Հայաստանի կոնցեպտը ենթադրում է, իսկապես ենթադրում է հանրային շահի հետևից գնալու կոնցեպտ։ Այո, դա մեր հանրության բարեկեցության մասին է։ Եվ երբ դուք ասում եք, որ եկեք նախկիններից չխոսենք, եկեք նախկիններից չխոսենք, դա անհնար է, որովհետև այդ նախկինների ժառանգության երկու տարբեր բևեռներում ենք մենք գտնվում։ Մենք ժառանգել ենք այդ նախկինների, այսպես ասած, հետևանքները, իրանց գործունեության հետևանքը։ Դուք իրանց բարեկեցությունն եք ժառանգել, որի համար էլ հենց այստեղ նստած եք։ Եվ երբ դուք խոսում եք հանրային ֆինանսների, հանրային շահի և այլնի պաշտպանությունից, կներեք, դա ինձ վստահություն չի ներշնչում։ Այդ բանավեճ էս իրական Հայաստանի սահմանների, հիմա հետսովետական տարբեր երկրներում դա բացված է։ Որոշ տեղեր դա նույնիսկ հասել է պատերազմների։ Բայց ի՞նչն է այստեղ կոնցեպտուալ, որտեղ է այդ տարբերությունը։ Տարբերությունը այնն է, որ երկու կոնցեպտ է, լինել մեկի մաս կամ լինել ամբողջի մաս։ Հիմա այն մաս, այն գաղափարախոսությունը, որը դրված է իրական Հայաստանի տակ, այն է լինել ամբողջի մաս և գնալ հանրային շահի հետևից, հակասում է ձեր շահին, որովհետև այդ մեկի մաս լինելը ենթադրում է օլիգարխների, արտոնյալների, նման համակարգ է ենթադրում, որն էլ սպասարկել եք եւ գուցե սպասարկում եք մինչ այսօր։ Եւ այո, այստեղ մենք հակասություն ունենք, հարգելիներս։ Ու զավեշտ է, երբ ասում ենք մի եղեք նախկինների պես։ Սելը ճռալու տեղը սել որն է ճռում։ Ավելին ասեմ, հասել է նրան, որ իրական Հայաստանի կոնցեպտը քաղաքացիների բարեկեցության մասով ընդդիմադիր որոշ գործիչներ հասցնում են նրան, թե բա բանա, այս որ եք բան նվաստացրել, նսեմացրել եք Հայաստանի քաղաքացիներին, առաջարկում եք բան բարեկեցություն, մի փոր հացի մակարդակի եք նվազեցրել հայրենասիրությունը։ Այո, իհարկե, հարգելի քաղաքացիներ, ձեզ վսեմը այդ նսեմ բաներից իրենք կխոսեն, բարեկեցություն բան, ձեզ տենց բաներ պետք չի։ Դուք զբաղվեք ավելի կարևոր գործերով, հայրենասիրություն, սահմանների փնտրտուք, չգիտեմ ինչ։ Գիտեք ինչու եք դուք ձեր կուսակցությունը անվանել Ուժեղ Հայաստան, որովհետև դուք ձեզ եք իդենտիֆիկացնում ուժեղի հետ։ Դուք ոչ թե Հայաստանի մասին եք դա ասել, դուք ձեր մասին եք դա ասել։ Դուք ձեր առաջնորդի մասին ասում էիք, ասում էիք, մեզ պետք է ուժեղ առաջնորդ, կուշտ առաջնորդ։ Ինչի՞ ձեր փորը փոր է, ժողովրդի փորը փոր չի։ Եվ հիմա, պարոն Ֆարմանյան, դուք ինձ ուզում եք համոզել, որ հանրային շահի պաշտպանության նպատակով ուզում եք զբաղեցնել մի պաշտոն, որը այսինքն այդ հանձնաժողովը համակարգում է ողջ բանկային համակարգը, հաշվեքննիչ պալատը, ֆինանսական, հարկային բոլոր կարգավորումները, ինչու՞ չէ, մաքսային ձեր սիրած կարգավորումները։ Եվ մի բան էլ, երբ ասում եք բյուջեն հանրային է եւ այլն վերահսկողություն բան, բա եկեղեցին հանրային չի, եկեղեցին ժողովրդին չի պատկանում։ Երբ հարց են տալի, ասում եք դա ներսի գործ է, այդ ինչ ներսի գործ է, ներողություն։ Այդ ինչ մութ տեղ է, որ կարող է լույսը վառենք, պարզվի այնտեղ ինչ որ լվացկատուն ա փողերի։ Հարցեր, որոնք չի կարելի տալ, չկա տենց բան։ Ժողովուրդը ընտրել իշխանություն եւ իշխանություն պարտավոր է տալ այդ հարցերը։ Եվ հիմա, երբ դուք մանտրայի պես կրկնում եք մեր թեզերը, եթե ժամանակ կա, լավ, այս կասեմ, երբ մանտրայի պես կրկնում եք մեր թեզերը, խաղաղություն, ապաշրջափակում, դիվերսիֆիկացիա, բան, ինձ տպավորություն է, ոնց որ մեր թիմից մարդիկ են ստեղ կանգնած խոսում։ Դուք մերժում եք, ինչի՞ է դա կեղծ հնչում, որովհետև դուք դրա ակունքն եք մերժում։ Դուք մերժում եք ժողովրդավարությունը եւ դուք ձեր գրառման մեջ նաեւ, պարոն Ֆարմանյան, ասում եք, որ ձեզ вообще, ասում եք, ապաշրջափակում բան, դուք գործոն չեք։ Նենց բաներ եք խոսում, ոնց որ Հայաստանը գործոն է։ Քանի դուք եք իշխանության, Հայաստան չի գնալու, այ կապիտուլյանտ, այսպես բաներ եք ասում դուք։ Դուք հիմա եկել եք այստեղ թրիփից, ես իմ ապաշրջափակումից մի քիչ մտահոգություն ունեմ։ Պարոն Ֆարմանյան, կներեք իհարկե, բայց այս ամենն ինձ վստահություն չի ներշնչում, որովհետև այո, դուք մերժում եք այն ակունքը, այն է ժողովրդավարությունը, այն է թավշյա հեղափոխությունը, որը բացել է ճանապարհը թրիփի, ապաշրջափակման եւ մնացածի համար։ Շնորհակալություն այսքանը։ Լիանա Մանուկյան, նախապատրաստվի Վահագն Ալեքսանյանը։